Տեսեք, մեր մրցույթները հիմնականում բոլոր տրամաշնորային մրցույթները իրականացվում են բաց բոլոր ոլորտների համար, հա? Մենք երկու, եթե չեմ սխալվում, այդպես եզակի ծրագրեր ունենք, որ 20 թվականին առաջինը արեցինք հենց հատուկ հասարակական հումանիտար գիտությունների համար, այնտեղ պարտադիր պայման էինք դրել, որ միջազգային կոլաբորացիա ունենան, եւ 21 չէ, էլի 20 թվականին արեցինք էլի հատուկ մրցույթ արհեստական բանականություն, քվանտային տեխնոլոգիաներ եւ ռոբոտիկս ուղղությունների համար, բայց ընդհանուր առմամբ մյուս մրցույթներում բաց են շահառուները, այն մրցույթները, որտեղ գիտաչապական խիստ պարամետրեր են դրած մուտքի համար, օրինակ starting grant, consolidator grant, այդ մեկնարկային ամրապնդման, անցած տարի արեցինք նաև առաջատար հետազոտությունների դրամաշնոր, երբ որ մուտքային պայմանները շատ խիստ են, գիտաչապական ավելի շատ բնագիտական և ճշգրիտ գիտությունների ոլորտների ներկայացուցիչներն են հաղթահարում այդ բանը, փուլը, բայց այդ էլ է փոխվում ժամանակի ընթացքում, օրինակ անցած տարի առաջատար հետազոտությունների դրամաշնորին 4 հումանիտար գիտական դրամաշնոր շահեց, իսկ արդեն 4 խումբ առնվազն ունենք, որոնք որ առաջատար հետազոտություններով են զբաղվում հումանիտար ուղղությունից, հումանիտար ուղղություններ, այո, ընդհանուր 49 շահառու ունենք, որից 4-ը հումանիտար են։ Մենք շատ մեծ անելիք ունենք կոնկրետ հայագիտության ուղղությամբ, հումանիտար ոլորտներից հայագիտության ուղղությամբ, տեսեք ի՞նչ խնդիր է, գիտական արդյունքը մենք միանշանակ է, որ բոլոր տեղերում մրցույթներ, բազային ֆինանսավորում, դրամաշնորային, նպատակային գիտական արդյունքը մենք ավելի շատ կապում ենք հիմնականում դա տպագրություններն են, միջազգային գիտատեղեկատվական շտեմարաններ։ Մեր հումանիտար և հասարակական ոլորտում օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով պատկերը մի քիչ այլ է, իրենք տպագրում են ավելի շատ տեղական կամ ոչ միջազգային գիտատեղեկատվական շտեմարաններում ընդգրկված ամսագրերում։ Ինչն է մեր անելիկը ստեղ, բացի այն, որ մենք խնդրենք, հորդորենք, խրախուսենք, որպեսզի իրենք տվեն նաև միջազգային բաց այդ համակարգերում, բացի դրանից մենք պետք է նաև աշխատանք տանենք, որպեսզի մեր գիտական ամսագրերը, որոնք որ մեր գիտական ամսագրերից մի քանիսը հայագիտության ոլորտում, որոնք ուժեղ են, փորձենք այդ ճանապարհը օգնել իրենց, որպեսզի անցնեն և իրենք մտնեն այդ Scopus Web of Science համակարգ, որը էապես և իրենց քանակը կաճի տպագրությունների և պրեստիժը, հա, որովհետև հայագիտության կենտրոնը բոլորս հասկանում ենք, որ պետք է լինի Հայաստանի Հանրապետությունը, բայց այդ ուղղությամբ քայլերի համար մենք պետք է ունենանք հայագիտության հանդեսներ, որոնք որ միջազգային ընդունված շտեմարաններում ընդգրկված են, որպեսզի այդ թվում և արտասահմանցի գիտնականները, որոնք զբաղվում են հայագիտությամբ, տպագրվեն Հայաստան։ Իսկ դիմելության առումով ինչ կասեք, դինամիկա կա, հավելացում։ Իհարկե կա, թե բնական է, եթե մրցույթները շատացել են և գումարները շատացել են, էապես շատ ավելի մեծ խմբեր են դիմել, հա, հայտերը ավելի շատ են եղել։ Օրինակ, կասեք 2018-ին որքան էր, հետո ինչ ավելացել։ Չեմ հիշի այդպես թվերով, որ կոնկրետ ասեմ, ինչքան են եղել հայտերը, բայց էապես աշխուժություն կա։ Ես մոտավորապես հետևյալ թիվը ասեմ, որից կարելի է ենթադրել, հա, գիտական համակարգում բազային ծրագրերում ընդգրկված կա մոտ 3300 հոգի աշխատողներ, և գիտնականներ, և հավաքարներ, բաղակներ, հաշվապաններ և այլն, հա, ընդհանուր գիտությունից ծնվող բազային ֆինանսավորում ստացող։ Թեմատիկ ֆինանսավորման դրամաշնորային մրցույթների մեջ ընդգրկված են շուրջ 1700 հոգի մարդ։ 3000-ի մեջ մտած 1700-ը, 3000-ի բացի։ Չէ, մի մասը այդ 3000-ի մեջ է, մի մասը կարող են բազային ֆինանսավորում չստանալ, թիցուկեպայում ինչ-որ խումբ է, որ բազային ֆինանսավորում չունի, բայց կարող է ինքնդիմել և ստանալ դրամաշնորային մրցույթ։ Բավականին մեծ թիվ է։ Շատ լավ։